Ամեն բաները բարու գործակից են դառնում բոլոր նրանց համար, ովքեր որ Աստծուն սիրում են, ովքեր որ Աստծո նախասահմանությամբ կանչվեցին։ Իսկ նրանք, որ նախասահմանված էին եւ կանչվեցին, Աստված նրանց ինչ արեց, արդարացրեց, հաջորդը սրբացրեց եւ վերջում էլ փառավորեց։ Հռոմեացիս 8-րդ գլուխ 28-30 համարները, առաջ Կորինթացիս առաջի գլուխ 30-31 համարները։ Հրաշալի է հնչում, չես, Աստծո գործը, բայց ամենավերջի բառը բավական խորթ է, չէ՞ հնչում։ Կանչվածներին Աստված փառավորեց։ Ում էր որ կանչեց։ Ում կանչեց Աստված։ Նրանց, ում աշխարհի սկզբից առաջ արդեն գիտեր եւ գիտեր թե ամեն մեկը կյանքի որ ժամանակաշրջանում, անգամ որ տարիքում, որ օրը, որ դրվագում, որ իրավիճակում Աստծուն այո պիտի ասի, նրան էլ նախասահմանեց։ Մեզ բոլորիս եւ դարերի ընթացքում միլիոնավոր մարդկանց այդպես Տերը կանչեց եւ նաեւ բայց այս բառը հասկացանք արդարացրեց, սրբացրեց, բայց փառավորելը, երբ որ ասում ենք Աստված մարդուն փառավորեց, կարծես թե էլեկտրական հոսանք է խփում, չէ՞, որտեղ մեր ականջին շատ խորթ է հնչում։ Ով Տեր, ամեն փառքը, պատիվը, երկրպագությունը միայն քոնն է եւ քեզ կվայելե։ Սաղմոս 15:1 ասում է. Երկինքը Աստծո փառքն է պատմում, երկնքի հաստատությունը Աստծո ձեռքերի գործն է ցույց տալիս, հա։ Ամեն բան Աստծո փառքն է պատմում, ամբողջ ստեղծագործությունը Աստված ինչ որ արարեց, իր փառքի համար եղավ, մանավանդ իր ստեղծագործության գլուխ գործոցը, որ է իր պատկերի եւ նմանության պես ստեղծված մարդը։ Այսքանից հետո փառավորել ստեղծվածին, կանչվածներին։ Եկեք sense բան անենք։ Ասենք Տեր Աստված, այդ փառավորելուց մենք հրաժարվում ենք։ Համաձայն եք։ Չէ՞։ Երբ որ Աստված ասում է, մենք ով ենք, որ նրա ասածին դեմ կանգնենք, անգամ եթե Աստծո խոսքի մեջ էլ կարդանք, հետևյալ համարը, Եսայի 42:8 Ես եմ Տերը, սա իմ անունս, իմ փառքս ուրիշին չեմ տա, ոչ էլ իմ պատիվս կուռքերին։ Բայց նախքան առաջանալը, եկենք քննենք, թե ինչ է նշանակում փառք։ Glory անգլերենով glorify, փառավորել, որպեսզի մեր Թիֆլիսահայերը չնեղանան, դիդեբա, չէ՞, վրացերենով, ռուսերենով սլավա կամ պրասլավից, եւ նրանք ովքեր խորթային տարիներին խորթային միությունում ապրել են, շատ լավ գիտեն, չէ՞, ինչպիսի պաշտամունք կար, սլավա կպեսես։ Կոմունիստական կուսակցությանը փառք էին տալիս, սկսած Մարքսը, Էնգելսը, Լենինը, հետո եկավ Ստալինը, բայց դրանց բոլորին գերազանցեց ով? Բրեժնևը, Լիչնը Լեոնիդու Իլիչու Բրեժնևը, հատուկ իր անվան համար էր, եւ ինքը փառավորվում էր դրա մեջ։ Հիշում եք, չէ՞, Վրեմյան միացնում եք, հենց սկսում էր առաջի բառը նրա անունն էր։ Որ լեզուներով էլ քննելու լինենք, ամենակարևորը, որպեսզի կարողանանք իրական իմաստը քաղել, դա որն է? Բնագրային բառը։ Եթե հին ուխտի մեջ է եբրայերեն, եթե նոր ուխտի մեջ է անպայմանորեն հունարեն։ Ուրեմն փառք բառը հունարեն դոխա եւ փառավորել նշանակում է դոխազո։ Եվ տանք փառքի սահմանումը ըստ
հունարեն բառի իմաստի։ Ընդգրկումը աստվածային բնության, գերազանցության եւ կատարելության։ Glory embraces the excellence and perfection of the divine nature. Փառքը միայն Աստծունն է։ Եվ հավիտյան պիտի լինի։ Բայց գիտեք ինչ տեղի ունեցավ։ Մի ստեղծված կար, որ շատ բարձր մակարդակի ստեղծված էր։ Հրեշտակապետ էր։ Այդ անօրենը Աստծո դեմ ապստամբեց եւ ուզեց Աստծո փառքը գողանալ։ Եվ Եսայի 14-րդ գլուխ 13 համարում Աստծո մեղադրանքը այդ անօրենին, որ կոչվեց Սատանա, այսինքն մեր Ախոյանը, դու սրտիդ մեջ ասել էի երկինք պիտի ելնեմ ու իմ աթոռս Աստծո աստղից վեր պիտի բարձրացնեմ, ինչ է սա, Աստծո փառքի գողությունը։ Ոչ միայն ինքը փորձեց Աստծո փառքը գողանալ, նաև նոր ստեղծվածներին մղեց այդ բանը անելու։ Ծննդոց 3-րդ գլուխ 4-5 համարները։ Ինչ ասաց Ադամին եւ Եվային. ոչ թե անշուշտ պիտի մեռնեք, քանզի Աստված գիտե, թե այն օրը, որ ուտեք, ինչից, արգելված պտուղից, աչքերներդ պիտի բացվի եւ աստվածների պես պիտի լինեք։ Եվ այս խոսքերով գայթակղեց նրանց, հրապուրեց, եւ նրանք այդ աննազանդությունը գործեցին աստվածների պես, պատկերացնում եք, ստեղծվածը իրեն Աստծո տեղ է դնում, ու դարձան։ Սատանան այն օրվանից ի վեր մարդու անձը բարձրացրել է։ Հպարտություն եւ փառք անբաժանելի են իրարից։ Ուղիղ համատական կապ կա հպարտության եւ փառքի միջև։ Ով որ հպարտ է, անպայմանորեն փառասեր է։ Ով որ փառասեր է, միանշանակ ձևով հպարտ է։ Եվ այս ամենի հետ մեկտեղ մեկ ուրիշ բաղադրիչ էլ կա, կոմպոնենտ, որ դրանից բխում է իշխանատենչության։ Դարերի ընթացքում թագավորներ, կայսրներ, նախագահներ, միջև մեր օրերը իրենց փառքին արժանացել են ինչպես կամ ստիպմամբ, կամ վախի ազդեցության տակ, որպեսզի իրենց անվանը փառք տրվի։ Բռնատիրական բոլոր երկրներում այդ առաջնորդները այդպիսին են եղել։ Իրենց արձանները, նկարները ամենուրեք փառաբանվել են, անգամ մարդիկ իրենցից զսվել են ու ատել են իրենց, բայց վախից դրդված փառաբանության խոսքեր են հնչել նրանց հասցեին։ Ովքեր որ չեն արել, որպես հակառակորդներ նրանց կամ ֆիզիկապես կամ հոգևորապես այնպես են ճնշել, որ այդ մարդիկ իրենց ձայները կտրել են։ Եվ ոչ միայն թագավորներ, կայսրներ, նախագահներ, սովորական մարդիկ էլ, հպարտ ու փառասեր, ինքը իր աչքերում Աստված է։ Արդյոք ուրիշ մեկն էլ կա։ Ոչ, ինքն է եւ վերջ։ Դրա համար Աստված Սաղմոս 82-ում այսպես է ասում։ 82-ի 6-7 համարները։ Ես ասեցի, դուք աստվածներ եք ու դուք ամենքդ բարձրյալին որդիներն եք, բայց մարդկանց պես պիտի մեռնեք։ Եվ Տեր Հիսուս այս գրվածը մեջբերում կատարեց, Հովանու ավետանում է գրված այդ բանը 10-րդ գլուխ 34-ից 38 համարներում փորձում են իրեն քարկոծել հակառակորդներին, ասում հետևյալը. Հիսուս պատասխան տվեց նրանց. չէ՞ որ ձեր օրենքի մեջ էլ գրված է, Սաղմոսից է վերցված, ես ասի թե դուք աստվածներ եք, եթե աստվածներ կանվանես զանոնք, որոնց Աստծո խոսքը տրվեցավ, այսինքն ստեղծվածներին,
Ու կարելի չէ որ այն գրվածը ավրվի, հապա զայն որ Աստված սրբեց եւ աշխարհ ղրկեց, դուք ինչպես անոր կսեք թե հայություն կնես Աստծո որդի եմ ասելու համար։ Եթե իմ հորս գործերը չեմ գործեր, ինձ մի հավատացեք, բայց քանի որ կգործեմ, թեև ինձի չեք հավատար, գոնե գործերիս հավատացեք, որպեսզի գիտնաք ու հավատաք, թե ես հոր մեջ եմ եւ հայրը իմ մեջս է։ Հիմա այս ասված խոսքը, որ Տերը ասում է, դուք աստվածներ եք, ոմանք ուղղակի կերպով վերցնում են եւ ասում են, Աստված էլ մեզ ասում է, որ մենք Աստված ենք։ Այդպես պիտի հասկանանք։ Ինչու Աստված այդպես ասաց, որտեղ մարդիկ իրենց այդպես կարծում էին եւ ասում է 7-րդ համարը դրա բացատրությունն է։ Դուք ասում եք, որ Աստված եք, բայց մարդու նման պիտի մեռնեք։ Փառքը միայն Աստծունն է։ Դա նրա սեփականությունն է, անձեռնամխելի է։ Գողացողները դրա պատասխանը պիտի Տիրոջ առջև տան։ Անգլերենով ասում են pay the price։ Այսինքն պիտի վճարեն դրա համար եւ դա դատաստանով պիտի լինի։ Փարիսեցիները կղերական կազմը եւ ոչ միայն Տեր Հիսուսի ժամանակ, բոլոր ժամանակներում փառասիրության մեջ այդպիսիները թաղված են, հա։ Առաջին շարքերը բազմում են։ Ինչու համար? Հատուկ նշանակության համար է դա ստեղծված։ Եվ նաև Տեր Հիսուս ինչ ասաց այդ փարիսեցիներին, կղերական կազմին, դուք սիրում եք շուկաներում բարևները, այսինքն բոլոր իրենց առջև գան, խոնարհվեն, մասնահատուկ իրենց բարևեն։ Եվ այդպիսիները Աստծո փառքի գողերն էին, եւ Տեր Հիսուս նրանց բացահայտեց ու դատապարտեց։ Եկեք կարդանք Հովհաննես 15-րդ գլխում գրվածը։ Հովհաննես 15:41-ից 44 համարները։ Ահա բուն անոնք է, որ ինձ համար կվկայեն, եւ դուք չեք ուզեր ինձի գալ, որ կյանք ունենաք, ես մարդոց մե փառք չեմ սպասեր, բայց գիտեմ, թե Աստծո սերը ձեր մեջ չունեք։ Ես իմ հորս անունով եկա, ուզիչ չեք ընդունում, եթե ուրիշ մեկ իր անունով գա, զանիկա պիտի ընդունեք, ում ներին, ները որ գա պիտի ընդունեք։ Դուք ինչպես կրնակ հավատալ, երբ իրարից փառք կակնկալեք, եւ այն փառքը, որ Աստծմե կամ Աստծունն է, նրան չեք տալիս։ Աստծո փառքը իրեն չեք տալիս, բայց փնտրում եք, որ ուրիշը ձեր անձերին փառք տա, եւ միմյանց փառաբանելով փառավորվում էին։ Աստծո փառքը միայն Աստծոնն է, եւ սարսափազդու մի բան է այդ փառքին տիրանալը։ Մեղավոր մարդը իր առջև ունի Սուրբ Աստծուն, այդ փառքը գողանալ Աստծուն պատասխան տալ կա։ Տեր Աստված իր ծառային Մովսեսին փառքով երևաց։ Արդյոք Մովսեսը Աստծուն տեսավ։ Գիտեք որքան գաղափարներ են բերվում այս առնչությամբ, ոմանք ասում են այո, ոմանք ասում են ոչ, դիմենք Աստծո խոսքին։ Հովհաննես առաջի գլուխ 18 համար։ Մեկը Աստծուն տեսած չէ։ Կարող ենք այստեղ վերջակետ դնել, թեև շարունակում է բացատրություն է տալիս։ Բայց միածինը, որ Աստծո ծոցն է, հետաքրքիր է, Հիսուս երկրի վրա է, բայց ասում է Աստծո ծոցն է։ Թե երկրի վրա է, եւ թե հոր մոտ է, եւ թե հոգիով ամենուրեք է։ Նա պատմեց։ Տեսնեք այդ փառքը ինչպես երևաց Մովսեսին։ Ելից 33-րդ գլուխ, անգլերենով Exodus 17-ից 34 համարները։ Տերը ասավ Մովսեսին. այս բանն էլ պիտի նեմ, որ դուն ասիր, վասնզի իմ առջևը շնորհ գտար, եւ ես քեզ անունովդ կճանչա։
Մովսեսավ, կաղաչեմ, քու փառքդ ինձ ցույց տուր։ Տերեսավ, իմ բոլոր բարությունս քու առջևդ պիտի անցնեմ, ու Տիրոջ անունը քու առջևդ պիտի կանչեմ, եւ որ ողորմեմ կողորմեմ, եւ որ գտամ կգտամ, ու ավելցրեց. Դու իմ երեսս չես կարող տեսնել, վասնզի մարդ չի կրնար զիս տեսնել ու ապրել։ Եվ Տերեսավ, ահա քովս տեղ մկա ու ժայռի վրա կայնեմ։ Եվ երբ իմ փառքս անցնելու ըլլա, քեզ ժայռի խորոչի մեջ դնեմ։ Եկեք մի վարքյան խորենք։ Ինչու պիտի Մովսեսին ժայռի խորոչի մեջ դներ։ Այդ ժայռը, այդ վեմը Քրիստոսն էր։ Մովսես այդ վեմի մեջ դրվեց, ահա միակ նախապայմանը, որով կարող ես Աստծո փառքը տեսնել։ Եվ քեզ իմ ձեռքովս ծածկեմ, միջև որ ես անցնեմ, ետքը իմ ձեռքս պիտի վերցնեմ, ու իմ ետիս պիտի տեսնես, բայց իմ երեսս պիտի չտեսնես, այսինքն միայն երևույթապես կարող ես այդ փառքը տեսնել, բայց Տիրոջը չես կարող տեսնել։ Այդ փառքի ճաճանչներից Մովսեսի երեսը լուսափայլ էր դարձել, այնպես որ իր երեսի վրա քող էր գցում, որտև այդ փառքի լույսը իր երեսի վրա անդրադարձել էր։ Եկեք շարունակենք, Ելից 34-ի 29-30 համարները կարդանք։ Երբ Մովսես լեռից իջավ, վկայության երկու տախտակներ իր ձեռքն էին, օրենքի տախտակներն էին, Մովսես իր երեսին մորթին լուսափայլ ըլլարը չեր գիտեր, երբ Տերը իրեն հետ խոսեցավ։ Ահարոն եւ Իսրայելի բոլոր որդիները տեսան Մովսեսը, անոր երեսին մորթը լուսափայլ էր, ուստի անոր մոտենալու վախեցան։ Այդ փառքը նրա երեսից արտացոլվում էր։ Եվ նաեւ կարդանք 35-րդ համարի երկրորդ մասը։ Մովսես իր երեսը քողով կծածկեր, միջև անոր հետ խոսելը ավարտվեց։ Քողով ծածկում էր իր երեսը։ Այդ քողը այսօր էլ ծածկված է Աստծո խոսքի վրա։ Եվ անհավատ մարդը չի կարող Աստծո փառքը տեսնել, որևէ կերպով չի կարող ճանաչել, միջև որ այդ քողը չվերցվի։ Այդ քողը կվերցվի միայն այն դեպքում, երբ որ մեկը ճանաչի Հիսուս Քրիստոսին որպես Տեր եւ Փրկիչ, այն ժամանակ նա կտեսնի Աստծո փառքը։ Աստծո փառքի հայտնվելու բազմաթիվ օրինակներ կան 5 կտականում։ Այդքան ժամանակ չունենք մեկի քննելու համար, սակայն մեկ օրինակ եւս այս անգամ Աստծո փառքի ականատեսը այ witness-ը ով դարձավ Եսայի մարգարեն։ Եսայի 6-րդ գլուխ առաջի 4 համարները։ Ոզիա թագավորի մահվան տարին Տերը տեսա։ Հիմա ոմանք կարդում են ասում են, ահա Եսային ասում է, որ Տիրոջը տեսա, բայց ինչպես եք ասում չի կարող տեսնել։ Տեսավ Տիրոջը։ Ինչպես տեսավ։ Սա է հարցը։ Որ բարձր ու վերացած աթոռի վրա նստած էր։ Նրա հագուստի փեշը տաճարը կլեցներ, վերի կողմը սերովբերներ կկենային անոր առջև, անոց ամեն մեկը 6 թև ուներ, երկուսով երեսներին կծածկեին, երկուսով ոտքերներին կծածկեին ու երկուսով կթրջեին, եւ փոփոխակի կաղակեին ու կսեին. Սուրբ, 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 Սուրբ է զորքերի Տերը։
բոլոր երկիրը անոր փառքով լեցվեցավ։ Տեսավ Եսային Տիրոջը։ Ոչ, տեսավ նրա փառքը։ Այո։ Այս սարսափազդու պատկերը մենք ուղղակի կարդում եւ անցնում ենք։ Եթե իրապես փորձենք պատկերացնել, Աստծո ներկայությունն է հայտնված։ Իրապես սարսափազդու է, խորթավոր է, գերբնական է, աստվածային է։ Եվ այդ փառքը 2000 տարի առաջ հայտնվեց, այսինքն տեսանելի ձևով եկավ եւ ամեն մարդու համար հասանելի է, որ այդ փառքը տեսնի։ Հովանու առաջի գլուխ եւ 14 համար։ Բանը մարմին եղավ, Աստծո իմացականությունը, Աստծո բանականությունը եւ մեր մեջ բնակվեց եւ անոր փառքը տեսանք հորմե միածինի փառքի պես շնորհքով եւ ճշմարտությունով լեցուն։ Ուրեմն ինչ ենք հասկանում այս համարից, որ աստվածային փառքը մարմնավորվեց։ Ինչպես որ աստվածային ճշմարտությունը, արդարությունը, սրբությունը Քրիստոս իր մեջ ամփոփեց աստվածային ամբողջ էությունը եւ հայտնվեց։ Եվ կարծես այս համարին արձագանքում է Պողոս առաքյալի գրած հետևյալ համարը, երկրորդ Կորինթացիների մեջ է 4 գլուխ 6 համար։ Վասնզի որ Աստված հրաման արավ խավարից լույս ծագի, ինքը մեր սրտերի մեջ ծագեց Աստծո փառքի գիտության լույսը տալու Հիսուս Քրիստոսի անձով։ Ուրեմն այդ փառքը, որ անհավատ մարդկության համար անտեսանելի է, անհասանելի է, Քրիստոսի անձով Սուրբ Հոգու ձեռքով մեր մեջ եկավ եւ բնակություն հաստատեց։ Ով Տեր, քո խորհուրդներդ մարդու խորհուրդներից այնքան բարձր են, որքան որ երկինք երկրից բարձր է։ Սարմանալի է, սարմանալի է։ Ոչ թե այդ փառքը սпасենք, որ լուսաճաճանչ ձևով լույսով հայտնվի, ասենք մենք Աստծո փառքը տեսանք, այդ փառքը արդեն Քրիստոսով մեր մեջ հայտնված է։ Թե Աստծո խոսքը մեկը մյուսի հետ ինչպես է շահկապված եւ ինչպիսի համոզիչ ապացույցներով կարելի է միայն զմայլվել, վայելել Աստծո խոսքի մեղրից անուշ քաղցրությունը։ Եկեք կարդանք Եբրայեցիներին գրած նամակի առաջի գլուխ եւ 3-րդ համարը։ Նա, այսինքն Հիսուս, իր, այսինքն հոր փառքի լույսն է եւ իր էության բուն պատկերը, այսինքն essence, փառքի լույսը, էությունը դա իր բնությունն է։ Աստծո փառքի ներկայացնողն է Հիսուս Քրիստոսը։ Իր էության բուն պատկերը, այսինքն նկարագիրը, քարակտերը։ Եվ այդ լույսը, այդ փառքը մեր մեջ հայտնվեց։ Ինչպես Էմանուել, Աստված մեզ հետ, Աստված մեր մեջ։ Լավ, հարցում կարող է առաջանալ, ովքեր տեսան այդ փառքը, ովքեր տեսան Հիսուսի ժամանակ։ Իր աշակերտները եւ նրանք, ովքեր որ իրեն հավատացին։ Եվ այդ փառքը ինչպես հայտնվեց այնպես ինչպես Մովսեսին էր կամ Եսային էր, ոչ, այդ փառքը հայտնվեց իր խոսքերի եւ գործերի մեջ։ Հիսուս փարիսեցիների համար հետեւյալ ասաց.
Հովանու 12-րդ գլուխ եւ 43 համար։ Վասնզի մարդկանց փառքը Աստծո փառքից ավելի սիրեցին։ Հիսուս հայտնվեց, որ մենք Աստվածային փառքը տեսնենք։ Եվ այդ փառքը տեսնելով մենք իրեն փառավորենք։ Երբ որ մենք փառավորում ենք Տեր Հիսուսին, նրանով փառավորում ենք Հորը եւ Սուրբ Հոգուն։ Սուրբ երրորդությանը Սուրբ Հոգին չեկավ ինքը փառավորվելու համար։ Սուրբ Հոգին եկավ, որպեսզի Աստծո փառքը մենք Քրիստոսի մեջ տեսնենք եւ իրեն փառք տանք։ Մատթեոս 17-րդ գլուխ, Մարկոս 9, Ղուկաս 9 կարևոր մի իրադարձություն տեղի ունեցավ Տեր Հիսուսի երկրավոր կյանքի ընթացքին, նրա 3.5 տարվա հասարակական գործունեության ընթացքում։ Այլակերպության լեռան վրա կատարված մի դեպք։ Այլակերպվել ինչ է նշանակում, այլ կերպարանք ունենալ, եւ քանի որ այլակերպվելը նաեւ բացական իմաստով կարող է լինել, հետեւաբար մենք այն կոչում ենք պայծառակերպվել։ Պայծառակերպության լեռան վրա Տեր Հիսուս իր երեք աշակերտների էր վերցրել, Պետրոսը, Հակոբոսը, Հովանեսը, իրայից անբաժան էին, չէ՞։ Եվ Տեր Հիսուսի երկու կողմում հայտնվեցին Մովսեսը եւ Եղիան։ Հին ուխտի երկու տիտաններ, որոնք ընդունված էին բոլորի կողմից որպես մեծ անձնավորություններ, որոնց Աստված մեծ արժեք էր տվել։ Մովսես ներկայացնում է օրենքը, Եղիան ներկայացնում է մարգարեությունները, ամբողջանում էր այդ ամեն բանը։ Սակայն այնտեղ երևաց Աստծո փառքը, ինչպես Տեր Հիսուսի վրա։ Նրա երեսը փայլեց արեգակի պես, եւ նրա հանդերձները ճերմակացան լույսի պես, եւ երկնքից մի ձայն հայտնվեց ասելով. «Սա իմ սիրելի որդիս, ում որ հավանել եմ, ուրիշ ոչ մեկին չնայեք, ուրիշ ոչ մեկին փառք չտաք»։ Մովսեսը եւ Եղիան մնացին ստվերում։ Միայն մեկը, որ արժանի է փառքի, նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Սա այնպիսի մի ցնցող դեպք էր, որ հենց այնպես չանցավ։ Պետրոս առաքյալը, որ ականատեսն էր այդ բանի, անդրադարձավ եւ իր երկրորդ ընդհանրական նամակում այդ մասին գրեց։ Եկեք կարդանք։ Առաջի գլուխ 16-ից 18 համարները։ Վասնզի ոչ թե մենք վարդապետությամբ շինված առասպելների ետևից երթալով մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունն ու գալուստը ձեզ ցույց տվեցինք, հապա նրա վեհափառության ականատես եղանք։ Վասնզինք հոր Աստծմե փառք ու պատիվ առավ, այն մեծավայելչության փառքեն այնպիսի ձայն մը եկավ, թե ատիկա է իմ սիրելի որդիս, ում որ հավանել եմ։ Եվ երկնքեն եկած այդ ձայնը լսեցինք մենք, որ անոր հետ էինք Սուրբ լեռան վրա։ Ուրեմն ականատեսը եւս մեկ անգամ դավանություն է անում այդ փառքի մասին։ Աստված իր փառքը որդու վրա ցույց տվեց եւ նրանք այդ ականատեսը եղան։ Եվ պատկերացրեք, այս փառքի Տերը հոժարում է երկնքի իր փառքը թողնել, ծառայի կերպարանքով երկրի վրա հայտնվել, եւ ինչպիսի կյանք էր Հիսուսի կյանքը, փառահեղտաների մեջ էր բնակվում, սովորական իր աշակերտների հետ միասին, Իսրայելի փոշոտ փողոցել չես կարող կոչել դրանք, անցնելով քաղաքից ու մյուս քաղաք, բնակավայրեր, իր ամբողջ կյանքը ինչպիսին էր։ Հոժարեց այդ ամեն բանին։ Ոչ միայն այդքանը,
խաչելության փրկությունը բերելու համար ինչպիսի չարչարանքներ կրեց, ինչպիսի անարգանքներ կրեց, երեսին թքեցին, աշխարհի ստեղծիչի վրա, նրա գլխին փշեպսակ դրեցին, ծաղրեցին, անարգանքով խաչը հանեցին, նրա վրա ծիծաղեցին, եւ այդ ամեն բաները նա սիրով կրեց, ինձ եւ քեզ համար, ամեն աշխարհ եկող մեկի համար, Հիսուս իր կյանքը բոլորի համար զոհեց, Աստված այնպես սիրեց մարդկությանը, որ միջև իր միածին որդին զոհեց, ով որ հավատա դժոխք չգնա, այլ հավիտենական կյանք ունենա։ Հիսուս իր քանապետական աղոթքի մեջ հետևյալ ասաց, եկեք կարդանք Հովանու 17-րդ գլխից, առաջի համարը, Հիսուս երբ անոց խոսեցավ, իր աչքերը դեպի երկինք վերցրեց եւ ասաց. Հայր ժամանակը հասել է, փառավորի քո որդիդ, որպիսի քո որդիդ էլ քեզ փառավոր է։ Դա որ ժամանակներ, այն որ Հիսուս իր կյանքը մարդկության համար պիտի զոհեր։ Եվ նաեւ կարդանք 4-5-րդ համարները. Ես քեզ երկի վրա փառավորեցի եւ այն գործը, որ ինձ տվիր ընելու, վերջացրեցի։ Երբ վերջացավ այդ գործը, խաչի վրա, երբ որ Տեր Հիսուս ասաց, ինչ, կատարվեց, թելեո, վճարվեց, իր արյունով մեր մեղքերի համար վճարվեց։ Եվ հիմա ով հայր, փառավոր է զիս քովդ այն փառքով, որ աշխարհի սկզբից առաջ քո մոտ ունեի։ Հիսուս իր փառքի Տերն է, թեև այդ փառքից մերկացած երկրի վրա եկավ, սակայն իր փառքը իրենից չգնաց, ժամանակը եկավ, որ պիտի փառավորվի, եւ հայրը նրան փառավորեց, այո, եւ ինչպես փառավորեց, Հովանու 12-րդ գլուխ 28 համար, հայրն է ասում, փառավորեցի ու նորից պիտի փառավորեմ, եւ ինչ տեղի ունեցավ, գործնականորեն, ոչ թե խոսքով, հայրը իր աթոռը նստեցրեց որդուն եւ իշխանություն տվեց դատաստան անելու։ Հայրը մեկին չի դատում, այլ բոլոր իշխանությունը որդուն տվեց, որպեսզի որդին դատի, որպեսզի բոլորը որդուն փառք տան։ Երբ որ Տեր Հիսուսի կյանքը քննում ենք, դա լինի ավետարանների մեջ գրված, եւ դրա հետ միացնենք նաեւ Եսայի 53-րդ գլուխը, որ ամբողջությամբ նրա չարչարյաց կյանքն է, խաչելությունը եւ հարությունը, մի ընկճող պատկեր է ստացվում։ Հիսուս ասաց. աղվեսները որջեր ունեն եւ երկնքի թռչունները բույներ, բայց որդին մարդո գլուխը դնելու տեղ չունի։ Աշխարհի ստեղծիչին եւ փրկչին սպառնում էին, իրենց հասարակությունից մերժում էին, քարեր վերցրած ուզում էին քարկոծել։ Քանի անգամ նրան տարան, որպեսզի լեռան գագաթից ցած գցեն։ Հովանու 8:55 ասում է. քարեր վերցրեցին, որպեսզի նրա վրա նետեն, Հիսուս ծածկվեցավ, անհետացավ նրանց աչքերից։ Անարգեցին ասելով, որ դև կա քո մեջ, եւ այն հրաշքները, որ դու անում ես, դևերի Բեղզեբուղ իշխանով ես անում։ Ի վերջո հռոմեացիների ձեռքը հանձնեցին եւ հեթանոսները Տեր Հիսուսին խաչը հանեցին։ Իրապես մթագնած է, այս ամեն բաները, երբ որ քննում ենք Տեր Հիսուսի կյանքի, միջև այստեղ, ամեն բան գորշ ձևով է երևում, չէ՞։ Բայց պայծառ արեգակը դուրս է գալիս, որովհետև Քրիստոս գերեզմանի մեջ չմնաց։ Երրորդ օրը մեռելներից հարություն առած լինելով, մահը նրա վրա իշխանություն չունի։ Եվ ասաց, ով որ ինձ հավատա,
թեև մեռնի, պիտի ապրի ու հավիտենական կյանք պիտի ունենա։ Դու հավատում ես այս ճշմարտությանը։ Եթե հավատում ես, երանելի ես։ Եթե չես հավատում, կորսված ես, վայք ես։ Բայց Աստված հնարավորությունը տվել է, եւ դա մեկ քայլ է։ Հավատալ, ընդունել Քրիստոսին, նրա կատարած գործը, նրան անձնապես քո կյանքի մեջ հրավիրի։ Գիտեք, ոմանք կա ասում են, որ այդ խոսքերը երբ որ ասում եք, դրանք սուրբ գրային չեն, որ ես իմ կյանքս Հիսուսին եմ տալիս, կամ նրան հրավիրում եմ իմ կյանքից մեջ, որովհետև մարդը չի կարող այդ բանը անել։ Տեր Հիսուս Մատթեոս 11:28 համարում ինքն է ասում. Ինձ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ մենք էլ ասում ենք, ով մարդ արարած, մասնավորաբար հայորդի, սիրելի հայորդի, Տեր Հիսուս այս է ասում. Ինձ եկեք բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, ինչով բեռնավորված, մեղքերով եւ այս աշխարհի հոգերով, ինձ եկեք, ձեր բեռը բերեք ինձ եւ իմ լուծը առեք, որ թեթև է, եւ դուք ձեր անձերի հանգստությունը պիտի գտնեք, այսինքն ձեր մեղքերը պիտի ներվեն, դուք հավիտենական կյանքի պիտի արժանանաք եւ ձեր սրտերի ու մտքերի մեջ անչափելի խաղաղություն եւ ուրախություն պիտի գա։ Այն փառքը, որ Հովհաննես առաքյալը տեսավ, հայտնության գրքի առաջի գլխում գրեց, ուղղակի շշմեցնող է։ Եկեք կարդանք։ Եվ որքան կարդանք, այս տողերից չենք կշտանում, որտեվ Տեր Հիսուսին տեսնում ենք, ինչպես որ է։ Կարդանք հայտնություն առաջի գլուխ 12-ից 18 համարները։ Գրողը Տեր Հիսուսի ամենասիրված աշակերտն է, Հովհաննես առաքյալը, երբ դարձա այն ձայնի կողմը, տեսնելու թե ով է ինձ հետ խոսողը, երբ դարձա 7 ոսկեղեն աշտանակներ տեսա, եւ 7 աշտանակների միջև մեկը որդին մարդու նման, պճշնավոր պատմուճան հագած եւ կուրծքի վրա ոսկե գոտի մկապած, եւ իր գլուխը եւ մազերը բուրդի ու ձյունի պես ճերմակ էին, եւ իր աչքերը կրակի բոցի պես էին, եւ իր ոտքերը ոսկե պղնձի նման, որպես թե հնոցի մեջ կրակ դարձած, եւ իր ձայնը շատ ջրերի ձայնի պես, եւ իր աջ ձեռքի մեջ 7 աստղ ուներ, եւ իր բերնային սրած երկբերան սուր մկելներ, եւ իր երեսը արևի պես էր, որ իր զորությունով կփայլի։ Երբ տեսա Զանիկա, ինչ արեցի, գնացի ու ողջագուրվեցի, կերազեր այդ բան անելու։ Երբ տեսա Զանիկա, իր ոտքը ընկավ մեռելի պես։ Եվ այսօր մարդիկ կան, ում որ սատանան խաբել է, որ ամեն օր Հիսուս իրեն հայտնվում է, նստում են իրերը սուրճ են խմում, իրենց հոգերն է ասում, եւ Հիսուս ամեն բան լսում է, գրում է, գնում է, կատարում է։ Սատանան մեկին հայտնվացնում է այդպես, եւ մատի վրա խաբել է, եւ այդպիսիները ելնում են եկեղեցիների բեմերից, վկայություններ են տալիս, որ Հիսուս իրենց հայտնվել է։ Եվ բա իրենց որ չհայտնվի, ում պիտի հայտնվի, իրենք վերին արտի ցորենն են։ Հովհաննես առաքյալը ադամական այս մեղավոր մարմնի մեջ լինելով, իր վարդապետի, իր տիրոջ փառքը տեսավ եւ ասում է մեռելի նման գետին ընկա։ Ով կարող է տեսնել այդ փառքը։ Ու իր աջ ձեռքին վրաս դրավ ու ինձ ասավ. մի վախեցիր։ Ես եմ առաջինն ու վերջինը։ Ես կենթանի եմ, եւ ես նա եմ, որ մեռա, եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից, եւ ես ունեմ մահվան ու դժոխքի բանալիները։ Ահա Տեր Հիսուսի իրական փառքը։ Եվ այսուհետև մենք միշտ հիշենք,
մեր պատկերացումների մեջ Հիսուս թող չլինի այնպիսին, ինչպես օրինակ ֆիլմերի մեջ նկարահանված, չարչարյալ, անարգյալ, ծեծված, այլ մեր պատկերացման մեջ Հիսուս ինչպիսին է, մեծափառ, վեհափառ, ինչ է նշանակում, վեհ փառքերի Տեր եղող, եւ այս տիտղոսը միայն Տեր Հիսուսին է վերապահված, եթե ուրիշ մեկին վեհափառ է ասվում, սա նշանակում է Քրիստոսի փառքը գողանալ եւ մարդու վրա դնել։ Այս փառքի Տերը ում որ կանչեց, իսկ ովքեր են կանչվածները, նրանք ովքեր որ նախասահմանված էին, իսկ ովքեր են որ նախասահմանված էին, Աստված բոլորի սրտերը գիտի։ Աշխարհի սկզբից առաջ իր մոտ ամեն բան ավարտված էր։ Մենք ենք ժամանակի մեջ։ Տերը գիտի վաղճանը, հա? Թե ժամանակի հետ է քայլում ինքն էլ որոշումները։ Աստծո մոտ ամեն բան ավարտված է։ Մենք ենք ժամանակի մեջ։ Եվ Տերը գիտեր, ովքեր են որ իր կոչին այո պիտի ասեն, նրանց հետ նախասահմանեց, երբ որ նախասահմանեց ինչ արավ, կանչեց, հետո արդարացրեց։ Մենք այդ քարոզախոսությունը ունեցանք, արյունով վճարված արդարացում, որից հետո ինչ արեց, սրբացրեց, հագյոս, որ նշանակում է սուրբ, սուրբ դարձրեց, առանձնացրեց աշխարից, մասնավոր առաքելության համար որոշեց, եւ նաեւ վերջում ինչ արեց, փառավորեց։ Եվ այս բոլոր բաները Քրիստոսի մեջ որպես դիրք, position տեղի ունեցավ։ Glorify, մեզ փառավորեց, մեզ մեղավորներից կարելի է միայն փշաքաղվել եւ սարսռալ։ Բայց քանի որ Աստված է ասում, սա իր խոստումն է, ուրեմն չենք հրաժարվում, չէ՞։ Չենք հրաժարվում։ Բայց այդ փառքը ինչու է կայանում։ Եկեք այդ փառքը քննենք։ Հովհաննես 17-րդ գլուխ եւ 22 համար։ Հիսուս հորն է ասում. այն փառքը, որ ինձ տվիր, դա որ փառքն էր, իր աթոռ նստելը։ Ես էլ նրանց տվի, այսինքն մեզ նստեցրեց իր փառքը։ Պիտի նստեցնի, թե արդեն նստացրել է։ Աստծո գործերը ավարտված են ամեն բան։ Եվ անգլերենով այսպիսի մի խոսք կա, speechless։ Այս վիճակի համար մեր բերան անգամ չպիտի բացվի խոսելու։ Հիմա այդ խոստացված փառքի էությունը առարկայական ձևով։ Առաջի Հովանու ընդհանրական թղթի 3-րդ գլուխ 2-րդ համար։ Սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք եւ տակավին հայտնի չէ ինչ պիտի լինենք։ Այսինքն Աստծո կողմից մեզ անակնկալ պիտի լինի, surprise պիտի լինի, սյուրպրիզ է անում Աստված մեզ, չգիտենք մենք դեռ։ Բայց գիտենք, թե երբ որ նա հայտնվի, նրա պես պիտի լինենք, վասնզի նրան պիտի տեսնենք ինչպես որ է։ Հիշենք, Հովհաննես առաքյալը Տեր Հիսուսին փառքի մեջ տեսավ եւ մեռելի նման գետին ընկավ։ Բայց մենք, երբ որ Տեր Հիսուսին տեսնենք, գետինը չենք ընկնելու, ինչու՞, որտեղ այլևս պիտի կրենք փառավորյալ մարմին։ Ադամական մարմնի մեջ մեղավոր բնություն ունեցող մեկը չի կարող Աստծուն իր փառքի մեջ տեսնել եւ ողջ մնալ։ Բայց երբ որ փառավորյալ մարմինը հագնենք, Տեր Հիսուսին պիտի տեսնենք ինչպես որ է։ Այս առումով, որպեսզի ամեն մի կասկած փարատվի, ապացույց որպես, եկեք կարդանք Փիլիպեցիներին գրած նամակի
3-րդ գլուխ 20-21 համարները։ Բայց մեր քաղաքականությունը երկինքն է, եւ այս բառը հաճախ սխալ են հասկանում։ Ինչ է երկնքում քաղաքականություն կա։ Բոլորովին։ Ուրեմն այս բառի իրական գործածությունը մեր կենցաղավարությունը, այսինքն մեր կյանքի ընթացքը, մեր ապագան, երկինքն է, որտեղից կսպասենք Փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի նորոգե մեր խոնար, մեռնող, հիվանդացող մարմինը իր փառավոր մարմնին կերպանակից պիտի անի, այն զորությունով, որ կարող է ամենքը իրեն հնազանդեցնել։ Այս մարմինը ժամանակավոր կացարան է, որի մեջ մենք ապրում ենք։ Քանի տարի։ 50, 60, 70, 80, մինչև 100 գնացեք։ Զարամյալ ծերեր կան, թող 110 լինի։ Ժամանակավորը մեր վրայից պիտի հանենք, թուլանում է, հիվանդանում է, ծերանում է եւ պիտի մեռնի, անպայմանորեն գերեզման պիտի գնա։ Սակայն Տերը խոստացավ, որ մեզ պիտի հագցնի փառավորյալ մարմին։ Իր փառավոր մարմնին, այն ինչ որ Տեր Հիսուս ունի եւ իր աշակերտների մեջ հայտնվեց 40 օրվա մեջ, տարբեր իրավիճակներում, մեկական թարթի մեջ անհետանալ, դռներ լուսամուտներ փակված իրենց մեջ հայտնվել, ամեն բան։ Ասում է կերպարանակից։ Բառը վերլուծելով թվում է, թե արտաքին կերպարանքի մասն է խոսքը։ Բայց հունարեն բառը սումորիֆոս ոչ թե միայն արտաքին կերպարանք, այլ նաև ներքին էություն, այսինքն այն կառուցվածքը, որ Տեր Հիսուս ունի այդ մարմնով, նույն կառուցվածքը պիտի ունենանք։ Կարող եք երևակայել, թե Տերը մեզ ինչ պիտի տա։ Երբ որ առանձնանում եք, լաց եք ուղղակի։ Փառք տվեք Տիրոջը, պատկերացնում եք, ինչ է մեզ խոստացել։ Եվ հաճախ մենք այս մարմնի վրա դողում ենք այնպես, որ վերջ։ Մի մտածի։ Եթե անգամ կյանքիդ վերջին օրերն ես ապրում, եւ Տեր Հիսուսին կյանքիդ մեջ ունես, արժանապատվորեն դիմավորի մահը, որովհետև Տերը իր խոստումի համաձայն քեզ փառավորյալ մարմին պիտի հագցնի։ Կորինթացիներին գրած առաջին նամակի 15-րդ գլուխ 43 համար։ Այս մարմինը անարգությունով պիտի սերմանվի, այսինքն ուր պիտի գնա։ Գերեզման։ Եվ փառքով հարություն պիտի առնի։ Եվ այդ փառքը որն է։ Փառավորյալ մարմին ունենալը։ Այնպիսին պիտի լինենք, ինչպիսին Տեր Հիսուս Քրիստոս է։ Նույնպիսի մարմնով, որևէ ուրիշ տարբերություն չպիտի լինի եւ նրա հետ պիտի ապրենք հավիտյանս, հավիտենից եւ բոլորս միասին ասում ենք ամեն փառք Տիրոջը։ Այս ամենը լսելուց հետո ինչ զգացողություններ ունեք օրինակ։ Ուրախություն, վստահաբար, չէ՞։ Ապահովություն, որովհետև Տերն է խոստացել, վստահաբար։ Անվերապահ իրականացող հույս, եւ այդ հույսը ամոթով չպիտի թողնի։ Ցնցանք եւ ուրախանանք Տիրոջ խոստումների համար։ Սակայն մի պարագայել կա, հաշվի առնենք։ Այս խոստումը մեզ պիտի խոնարհեցնի։ Մեր հպարտացած անձերը Տիրոջ խոսքով ջախջախենք։ Մենք պիտի խոնարենք Տիրոջ առջև եւ շատ պիտի խոնարենք։ Գիտակցենք, որ մենք հող ու մոխիր ենք, Տերը մեզ ինչի է արժանացրել։ Ամեն փառք ու պատիվը կվայելե մեր Տիրոջը։ Եվ դրա համար մենք պատվիրան ունենք հետևյալն է։ Առաջի Կորինթացիս 6-րդ գլուխ եւ 20 համար։ Կարդանք։ Քանզի գնով ծախու առնվեցինք, որ գինն է դա, Հիսուսի արյան գինն է։ Ուրեմն փառավորենք Աստված մեր մարմինների եւ հոգիների մեջ, որոնք Աստծուն են պատկանում։ Մեր մարմինների եւ մեր հոգիների մեջ։ Ինչ որ անենք, Տիրոջ փառքի համար անենք։ Խոսքով, գործով,
խորթով ամեն բաները Տիրոջ փառքին թող ծառայեն։ Մեր քարոզա ժամը ավարտվեց, սակայն մեր նյութը չավարտվեց։ Հետևաբար հաջորդ հանդիպման ժամանակ, եթե միջև այդ հափշտակությունը տեղի չունենա եւ նորից հավաքվենք, այն ժամանակ առարկայական ձևով կխոսենք փառավորման տրված խոստումների մասին։ Իսկ միջ այդ Տերը օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։